կարևորում այս քաղաքացիական նախաձեռնության դերը եւ ինչ է կարծում այսպիսի նախաձեռնությունները կարող են օրակարգ թելադրել եւ փոփոխությունների, հա, որոշիչ փոփոխությունների հիմքանդիսը։ Գիտեք, առաջ երթին իհարկե այնինչ որ հիմնադրել է Արկադի Տեր-Թադևոսյանը, ում ես ճանաչել եմ 89 թվականից, ինքը շատ հերատես եւ խորագետ մարդ էր ու շատ լավ գիտեր կարևոր սկզբունքները, եւ այն սկզբունքները, եթե կազմակերպությունը սրբորեն պահի եւ շարունակի, կարծում եմ բավականին մեծ հաջողություն կունենան մեր պետականաշինության գործում։ Բայց ինչ վերաբերում է ընդհանուր առմամբ այսօր իրենց գործունեությանը, իհարկե շատ կարևոր է ընդհանուր միաբանման կարևորությունը, որտեղ այսօր իրապես մեզ կարողացել են դավադիր հարվածով մեր թիկունքից խփել միայն այն պարագայում, երբ որ մենք ամբողջովին պառակտվեցինք, մեզ պառակտեցին, պառակտեցին բոլոր մակարդակներում, պառակտեցին բոլոր եւ հարազատական կապերի մեջ, եւ գաղափարաբանության մեջ, եւ պետականաշինության գաղափարաբանության մեջ, եւ բանակի, մի խոսքով պառակտեցին ամբողջովին, եւ այդ պառակտումը հենց բերեց աղետալի այս իրականությանը։ Եվ ես կարծում եմ, որ եթե դա ստացվի, իսկ դրա համար հարկավոր է բոլորս ոչ թե առանձնանանք, յուրաքանչյուրս մեր կազմակերպությունը փորձենք առաջնային պլան բերելու և դրանով իսկ փորձել ինչ-որ գործ անել, այլ ընդհանրապես գաղափարը լինի առաջնայինը, հարգենք մեկս մյուսիս և հասկանանք, որ առաջի կարևորությունը մեզ համար մեր պետականությունն է և երկիրն է, այլ ոչ թե անձնական շահերը, և մեր անձնական շահը մենք պետք է կարողանանք գտնենք ու համադրենք մեր պետական և երկրի շահի հետ, այդ դեպքում բոլորս ունենք անելիք, և կարծում եմ այդ անելիքի պարագայում, համախմբման պարագայում մեզ հաղթել չի լինի։ Ես ոչ մեկ անգամ եմ ասել, որ երբ որ հայը դառնում է մի բրոնզկ, հային հաղթել չեն կարողանում ոչ մեկ, ոչ մի ազգ, առավելևս թուրքը։